Ինձ գիտեք ուրախացնում է, որ ընդամենը օրեր առաջ իմ խնդրանքով կրթահամալիրի սոցիոլոգները ուսումնասիրություն անցկացրեցին մեր բնակիչների շրջանում, այսօր երևանցիների ամենատարբեր, և 50%-ից ավել հարցվողների ճանաչում էր Հակոբ Մեղապարտին։ Փոքր անակնկալի մեկ եկակ, բայց հաճելի անակնկալ էր, որ արձանագրում ենք սիրով, և ես սա ուզում էի հատուկ շեշտել, որ մենք չենք կարող չփառաբանել Հովհան Գուտենբերգին, Հակոբից առաջ 1455-ին առաջին մեծ գիրք Աստվածաշունչը հրատարակեց, և դրանով կարծես հայերիս մի հնարավորություն տվեց վերածնել մաշտության դպրոցը, որտեվ ինձանից լավ գիտեք, ինչ վիճակում էինք մենք հայերս, չէ, երբ որ սմբակների տակ, հա, այդ թվում է մեր լեռներն էին արդեն մոխրացել, և թվում էր, թե արդեն Պարսկաստան, հա, Օսմանյան, Թուրքիա, այդ Թաթերաբեմում արդեն մենք վերջին, հա, մակարման մեջ ենք հայտնվել, ու հանկարծ մենք տեսնում ենք շնորհիվ գրատպության, իմ կարծիքով, հայոց նաև վերածնված դպրոցը, գրքեր, մնացածը դուք ինձանից լավ գիտեք, և ուստի ես չեմ ուզենա, հա, մտնել մի ոլորտ, հա, որտեղ նստած են մասնագետները, ես 3 քաղաքակրթական փուլ եմ բաժանում, որը հայտնի է, ձեռագիր մշակույթ իր դպրոցով, տպագիր մշակույթ իր դպրոցով կամ կրթությամբ, և 3-ին ես անվանում եմ մեդիագիր, այսինքն այս էլեկտրոնային, հա, դանը, որ այսօր կա, մեդիագիր։ Ու մենք առաջին ձեռագիր շրջանի մասին շատ ենք խոսել, եկել ենք մեր հիացմունքը այդ առումով հայտնել ենք, և այս առումով շատ կարևոր է նաև ճշտել, թե այս դարերի ընթացքում ինչ կատարվեց, հա, մեզ հետ, մենք պահպանեցինք մաշտության դպրոցի սովորողի, նրա աշակերտի, Կորյունի ժրաջանությունը, մտածելու բան է, ուստի ես ընդամենը հարցադրումներ անեմ, այդ խնդրեմ, որ այդ հարցադրումներին անդրադառնաք, որտեղ իսկ դրանք հետաքրքիր են։ 1512 թվականին առաջին հայերեն գիրքը, բայց հայտնի է, որ ուղիղ 100 տարի մենք հայերեն լեզվով հրատարակել ենք, Լեոն ասում է 9 գիրք, ու ամենաազգայնասերները, հա, լավատեսները մինչև 20 գիրք, 20 անուն գիրք, ներողություն, 20 անուն համեստ տպականակով գրքեր են, հայտնի գրքեր են, այսինքն մի կողմից կար այդ սքանչելի գրավիչ մեքենան, չէ, գրատպության մեքենան, հաստոցը, մի կողմից թվում է հայերը արդեն տարբեր տեղեր կարելի է ցույց տալ, սկսել էին ուրեմն ունենալ, հիմնել տպարաններ, պոլիսի տպարանը, երկրորդն էր, չէ, կարծեմ, եւ այլն։ Մյուս կողմից էլ 100 տարի ավել 1600-ի թվականները, ու փաստորեն այդ մեքենան չի աշխատում։ Զարմացրել էր Հովհանես Թումանյանի մի հոդվածից բերված, հոդվածում բերված ուսումնասիրություն, երբ որ նա 1900-ի թվականներին համեմատում էր թաթարներին, ադրբեջանցիներին, վրացիների և հայերեն լեզվով, վրացերեն հայերեն լեզվով տպագրված մամուլի գրականության քանակը։ Ու պարզվեց, որ մենք 3-րդն ենք, ես երկար չէի կարողանում հասկանալ, դա 13-րդ դարի սկզբին, այդ կա, բայց մյուս կողմից էլ ես ունեմ իմ ձեռքին, ասենք, Վարդան Ջալոյանցի վերջի ուսումնասիրությունը, ես որին ես հավատում եմ, նույն վիճակն է 1926 թվականի տվյալներով, երբ որ նորից մենք, այստեղ գրված է, հա, 1926 թվականի մարտահարմարով հայերի մեջ գրագիտությունը 34% էր, վրացիներին 39, հա, թաթարներին, ադրբեջանցիներին էլի մոտ 34% եւ այլն։ Այս առումով ես ինչուների շարքը ուզում եմ շարունակել, որովհետեւ կա Մխիթարյան դար, Մխիթարի դար ենք ասում, չէ, այդ 19-րդ դարն է, ես նկատում եմ նրա գագաթը, չէ, 1800-ից 1860-ական թվականները, երբ որ բումն է, երբ որ Սեբաստատը ստեղծած միաբանությունը իր հրատարակչական, չէ, այս վիճակով, գործով դառնում է տիրապետող, թակավոր, ակադեմիա հայ իրականության մեջ։ Ինձ համար այդպես էլ անհասկանալի էր, թե ինչու Էջմիածինը մինչև մեր օրս չկարողացավ, ահա, այդ ֆենոմենը կրկնել, այսինքն ինչու, մենք չունեցանք աշխարհաբարով մեր Սուրբ Ղազարը։ Ես էլի հարցերը ուզում եմ շարունակել,
թե ինչու մեդիա գրի շրջանում արցեն այսօր վերջին ուսումնասիրություն հարավային Կովկասում էլեկտրոնային գրականության ծավալում են գրավում են երրորդ տեղ ես ուզում եմ հարց տալ թե ինչու այսօրվա բուհերը բարձրագույն ուսումնական հաստատությունները այս 20 տարվա ազատությունը համառորեն չեն օգտագործում եւ ինչու մենք չունենք Սեբաստացու Մխիթարյան դարաշրջանի այդ բանը կարող ենք չէ 20 տարում թարգմանել այն ինչ որ ժամանակին չէին թարգմանել ամենառաջավորը ամենառաջադեմը եւ տեսեք գրատպության 500 ամյակի առիթով ինձ ձեռք ընկավ մի փաստաթուղթ ինչ խնդիր են դրել Սպյուրքի նախարարությունը հա եւ ազգային գրադարանը մինչեւ 2012 թվականը ստեղծել մեր գրականության հայերեն հայ գրականության հայ գրքի լիարժեք մատենագիտություն այսինքն նոր մենք ուզում ենք այդպեսի ցանկ ունել այլ անգամ ցանկ չունենք այն դեպքում որ ասում եմ մենք ուրիշ խնդիր արդեն պետքա դնենք լավ ո՞նց անենք որ խորթային շրջանի 50-ից 90-ական թվականի ընթերցողը վերադառնա եթե տպագրության շրջանում գիտեք ինչքան էլ մենք մեր տպագիր շրջանի դպրոցները գովաբանենք Ես գոնե կրթության առումով ուսումնասիրել եմ Տաթևին արժանի տանկա, Տաթևի դպրոցին, Բաղեշի դպրոցին, հա, Նոր Ջուղայի դպրոցին, անպայման Զմյուռնայի դպրոցին, անպայման Թիֆլիսյան վարժարանին, անպայման, բայց միևնույնն է, հազիվ թե մեր 19-րդ դարի, 20-րդ դարի գրագետներին Աբովյանով սկսած, մինչև Թումանյան, նույն Լեո, Ղազարոս Աղայան եւ այլն, դուք այս դպրոցներով չեք բացատրի Սրանք արդեն ինքնակրթության միջոցով առաջացած մարդիկ են, բայց մյուսն էլ կա, ոնց անենք, որ այդ ինքնակրթությունը այսօր վերադառնա։ Հա, երբ որ մարդու ձեռքին մեդիա գիրն է, երբ որ կրթությունը դարձել է առանց սահմանների անհապաղ, երբ որ կապված չէ ֆիզիկական միջավայրի հետ, երբ որ թվում է որևէ արգելք չկա, բացի ես նկատի ունեմ այդ ոչ արագագործ ինտերնետի մյուսի հետ կապված դրանք բոլորը ուսումնատենչ մարդու համար հաղթահարելի բաներ են, հա, որն այստեղ պետության դերը, ուր է հասարակությունը, ուր է ժողովրդին, ուր է իր վաճառականը, ուր է իր ուրեմն մեծահարուստը եւ այլն եւ այլն։ Այսինքն ես կներեք հարցադրումներ արեցի, շատ կուզեի, որ մեր քննարկումը գնար այս հարցադրումների ուղղությամբ համից։